Ի պատիվ ինձ, ես էլ եմ այնտեղ ընդգրկված, ի դեպ ասեմ, որ ես իհարկե իմ համաձայնությունը տվել էի նախապես, բայց որևէ նախնական քննարկում, որևէ պայման, բանակցություն այդ իմաստով չի եղել։ Ոչ ես եմ նման հայտ ներկայացրել, ոչ էլ ի սկզբանե խնդրել եմ իմ հետ այդ հարցերը չքննարկել, բայց որովհետև եթե ես նույնիսկ իմ անունը ցանկում չլիներ, այդ նշանակում է ես պատգամավոր չէի լինի։ Ես հիմա էլ պատգամավոր չեմ, բայց ես օրն ի բուն նվիրումով պայքարում եմ այս իշխանության դեմ, այնպես որ ես կարող եմ դա անել ցանկացած կարգավիճակով։ Դե պարզ է, որ ես մտնեմ այդ շենքը, դե քանի մարդու երջանկություն է սպասվում։ Մենք դրան ենք սպասում։ Իրանք էդի շատ լավ գիտեն, որովհետև այդ արդեն այն Ղազարյան Էդգարը չի լինելու, որ պիտի թե ընդունարան, իրանք որոշեն, իջնեն ներքևը հանդիպեն, գնան դատվեն, թե չհանդիպեն, այդ արդեն իրանք ստիպված են լինելու այդ հանդիպումների ներկա գտնվեն։ Հուսով եմ, որ այդ հնարավորությունը իրանք կունենան ընդդիմության կարգավիճակով, երբ որ մեր խմբակցությունը կլինի իշխանական իրանց ընդդիմադիր, այդ ավելի հաճելի ռեժիմ է, էլի, իրանց մշակելու եւ իրանց հետ աշխատելու։